Ռուբեն Մելիքյանը Facebook-յան իր էջում գրում է. Այդքան խոսում էի անմիջական ժողովրդավարության մասին։ Տեղական հանրակրվե կազմակերպեք Երևան քաղաքում եւ երևանցիների կամքը պարզեք։ Ցանկանում են, որ օպերայի շրջակայքում սրճարաններ լինեն, թե ոչ։ Եթե պարզվի, չեն ցանկանում, ապա պահպանելով սեփականության իրավունքի հիմնարար դիրաշխիկները, կենսագործեք հանրակրվեի արդյունքները։ Եթե ցանկանում են, ապա ողջամիտ արդարացի պայմաններով վերակնքեք վարչակալության պայմանագրերը։ Այդքան բան։